Հաջորդ հարցը, երկրորդ հարցը, հա, երկրորդ հարցն է։ Գիտեք, ես կարծում եմ այդ ամեն ինչի մասին նախ ամենահավաստի աղբյուրը ժողովուրդն է, այն մարդիկ, ովքեր հարաբերվում են եւ առնչվում են որոշակի շրջանակի հետ, որովհետեւ այդ մեզ է թվում, թե ինչ որ մենք խոսում ենք, այդ ամեն ինչը գաղտնի է, այդ ամեն ինչը գաղտնի չի։ Այդ ամեն ինչը պարզվում է, որ նրանք, ովքեր առնչվում են այդ շրջանակի հետ, գիտեն մանրամասներ, գիտեն շատ ավելին, շատ ավելին, քան մենք կռահում ենք։ Եվ ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, գիտեք, պիտի ցավով նշեմ, որ չեմ կարող վստահ լինել, որ նման դեպքերը եզակի են։ Գիտեք ինչ, իմ օրինակի մասին ինչ որ ես հարկ եմ համարել, ասել, ասել եմ, հետո էլ ասածիս համար ներողություն եմ խնդրել։ Ինֆորմացիոն հիմքերը բազմազան են, ամենահավաստի ինֆորմացիոն հիմքը Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիներն են, ովքեր առնչվում են, գիտեն այդ թեմաների մասին եւ ցավոք որոշակի շրջանակների հետ շփվելիս ավելի շատ նման ինֆորմացիաների հետ են առնչվում մարդիկ, քան հոգևոր, եւ դա է այն պրոբլեմը, որը մենք համարում ենք այլևս անհանդուրժելի։